Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը գրավոր պատասխանել է Եվրախորհրդանի падգամավորների հարցերին։ Եվրամիությունը շարունակում է աջակցել բոլոր չլուծված հարցերի շուրջ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված ջանքերին։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի ձերբակալվածների վիճակին, Եվրամիությունն Ադրբեջանին կոչի անում պահպանել պատշաճ իրավական ընթացակարգերը ձերբակալվածների պաշտպանության հիմնական սկզբունքները եւ ապահովել թափանցիկությունը։ Եվրամիությունը համոզված է, որ վստահության ամրապնդման միջոցները ներառյալ Ադրբեջանում պահվող հայերի ազատ արձակումն ու հայրենադարձությունը կարող են օգուտ բերել ընդհանուր խաղաղագործընթացին եւ ճանապարհ հարթել կողմերի միջև վստահության ամրապնդման համար, գրել է Բորելը եւ հիշեցրել, որ այդ կապակցությամբ Եվրամիությունը ողջ ունել է 2023 թվականի դեկտեմբերի 7-ին Հայաստանի եւ Ադրբեջանի համատեղ հայտարարությունը վստահության ամրապնդման միջոցների, այդ թվում պահվող անձանց փոխանակման վերաբերյալ, եւ շարունակում է կոչ անել հետագա քայլեր ձեռնարկել այդ ուղությամբ։ Եվրամիությունը շարունակում է համագործակցել Ադրբեջանի հետ մարդու իրավունքների շուրջ կանոնավոր երկխոսության, ինչպես նաև երկկողմ շփումների շրջանակներում։ Բաքվում Եվրամիության ներկայացուցչությունը ուշադիր հետևում է իրավիճակին տեղում և սերտ կապի մեջ է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ, որը կանոնավոր հասանելիություն ունի հայ բանտարկյալներին։ Բացի դրանից, Եվրամիությունը շարունակում է Ադրբեջանին կոչ անել ապահովել Ղարաբաղի հայերի իրավունքները, ներառյալ նրանց առանց ահաբեկման և խտրականության ստները վերադառնալու իրավունքի իրացումը։ Եվրամիությունը նաև շարունակում է աջակցել Ղարաբաղի հայերին, որոնք տեղահանվել են 2023 թվականի սեպտեմբերին և դրանից առաջ, և այդ ժամանակից ի վեր տրամադրել է ավելի քան 33 միլիոն եվրոյի մարդասիրական օգնություն, նրանց կարիքները հասցեագրելու համար ուղղակի մարդասիրական օգնության և Հայաստանի կառավարության բյուջեին աջակցելու միջոցով։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ ԱՄՆ պետքարտուղարության մամուլի քարտուղար Մեթյու Միլերի հրապարակած հաղորդագրության մեջ նշվում է, որ պետքարտուղարը գնահատել է խաղաղության պայմանագրի ուղղությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի շարունակական առաջընթացը եւ ընդգծել համաձայնագրի անհապաղ կնքման կարեւորությունը։ Նա վերահաստատել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել կողմերի հետագա ներգրավվածությանը նրանց համար օգտակար ցանկացած ձևով։ Ընդգծելով երկկողմ հարաբերությունների կարեւորությունը, ԱՄՆ պետքարտուղարը կարևորել է Ադրբեջանի հետ կառուցողական համագործակցությունը ընդհանուր կլիմայական և էներգետիկ նպատակների շուրջ, հավելելով, որ Միացյալ Նահանգները հանձնարու է օգնելու COP29-ի հաջող անցկացմանը։ Նա կոչ արել վերանայել և ուժեղացնել Միացյալ Նահանգներ Ադրբեջան երկկողմ հարաբերությունները։ Բլինքենը կրկին հորդորել է Ադրբեջանին հավատարի մնալ մարդու իրավունքների պաշտպանության միջազգային հանձնառություններին և պարտավորություններին և ազատ արձակել բոլոր անարդարացիորեն ձերբակալվածներին։ Նա Ադրբեջանին կոչ արել դա անել հնարավորինս շուտ, նշված է ԱՄՆ պետքարտուղարի ներկայացուցչի հայտարարության մեջ։ Հարավային Կորեայի արտաքին գործերի նախարարություն է կանչվել Ռուսաստանի դեսպանը, որին բողոքի նոտա են հանձնել Ռուսաստանի և Հյուսիսային Կորեայի միջև Փենյանում ստորագրված պայմանագրի կապակցությամբ։ Հարավային Կորեայի արտաքին գործերի նախարարը և ԱՄՆ պետքարտուղարը Էնթոնի Բլինքենը նույնպես դատապարտել են պայմանագիրը, որպես լուրջ սպառնալիք տարածաշրջանային խաղաղության և կայունության համար։ Հրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հայտարարել է, որ ընդդիմադիր Միացյալ ազգային շարժում կուսակցության անդամները ցանկանում են, որ երկիրը գնա Ուկրաինայի սցենարով, ինչը սակայն Վրաստանի իշխանությունները թույլ չեն տա։ Ավելի վաղ Կոբախիձեն հայտնել էր, որ ընդդիմությունը ցանկանում է Վրաստանում երկրորդ ճակատ բացել Ռուսաստանի դեմ, սակայն իշխանությունը դա թույլ չի տա։ Վարչապետի խոսքով Վրաստանի ուկրաինացումը կանխելու համար անհրաժեշտ է հասարակական կազմակերպությունների ֆինանսավորման թափանցիկություն։ Հենց այդ նպատակով ըստ վարչապետի, չնայած բողոքի ցույցերին, ընդունվեց օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքը։ Վրաստանի արտգործնախարար Իլիա Դարչիաշվիլին էլ հայտարարել է, որ երկիրն արտաքին քաղաքականության մեջ հավատարիմ է երկու հիմնական առաջնահերթությունների՝ անդամակցություն Եվրամիությանն ու ՆԱՏՕ-ին։ Նրա խոսքով երկրի ղեկավարությունն այս գործընթացը դարձրել է անշրջելի։ Վրաստանի տեղը եվրոպական ընտանիքում է, հավելել է նախարարը։ Մերիներ Սիսյան, Լուրեր։